Bueno, estamos aquí porque el presidente Armen quiere que vaya. Մենք այստեղ ենք, որովհետև հովուֆը նախագահ Արմեն Մելիքյանը ցանկանում է, որ մենք գնանք հայկական ակումբներ ու հենց տեղում ներկայացնենք մեր ծրագրերը։ Ուրարտուն ֆանտաստիկ պայմաններ ունի, սա նմանատիպ այցի առաջին նախադեպն է։ Նախորդ տարի մեծ հյուրերին եկել Գյումրիի Շիրակից և մեզ հետ աշխատանքային երկու օր անցկացրել։ Մենք այստեղ պլանավորում ենք ևս մեկ սեմինար անցկացնել, որպեսզի ամբողջացնենք մարզիչների պատրաստման դասընթացը։ Hemos venido hoy 25 de agosto y vamos a volver otra vez para completar el curso de formación para todos los entrenadores. Սեմինարը շատ հետաքրքիր է, շատ հետաքրքիր գաղափարներ եւ մտքեր են արտահայտում պարոն Մելենդեսը։ Նպատակը կրթել մեր մարզիչներին, դա ամենակարևոր նպատակներից մեկն է մեր ակումբի համար, քանի որ պետք է ունենանք կրթված մարզիչներ, որպեսզի նրանք կարողանան իրենց փորձով կրթել մեր երեխաներին։ Բավական հետաքրքիր է անցնում, կասեմ։ Նորություններ հետաքրքիր լինում են, հետաքրքիր թեմաներից են խոսում, հիմնականում մանկապատանական ֆուտբոլի զարգացման թեմաների, փոքր տարիքի խաղացման, պարապմունքների կառուցման եւ տարբեր հետաքրքիր միջոցառումների մասին է սեմինարը։ Բավականին օգուտ կարելի է ստանալ այն ամենը լսելով եւ հուսամ ակումբը ակումբի մարիչները բավականին մեծ առաջընթաց կգնացեն այս ամենից հետո։ Bueno, he visto jugar a Urartu antes de ayer. Երկու օր առաջ դիտել եմ Ուրարտուի խաղը։ Ինձ դուր եկավ, թե ինչպես էր այդ թիմը խաղում, այստեղ դալիճում գտնվող մարզիչների շատերին ծանոթ եմ։ Նրանց դեմքերից հասկացվում է, որ հետաքրքրված են, նոր բան սովորելու մեծ ձգտում ունեն։ Շատ լավ վերաբերմունքի են կարժանացել այս ակումբում, ինչի համար հայտնում ենք մեր շնորհակալությունը։ Mucha ilusión por aprender y muy buen comportamiento. Le damos las gracias, sí.